Նախ ուզում եմ գծել ես կարծում եմ պետք է վերացարվել անուններից, որովհետև վարչապետը առաջին հերթին ընդգծել է Երևանը եւ համարել է ոչ ժողովրդավար ճանապարհով իշխանություն ստանդարտ անձանց, այն մարդիկ, ովքեր մասնակից են եղել, կեղծել են ընտրություններ, այդ մարդկանց համարել է պետության համար եւ այդ իշխանություններին համարել է պետության համար վտանգ ներկայացնող իշխանություններ։ Ես խնդրում եմ, որ մենք այստեղ ոչ թե կարևոր են անձերը, այստեղ կարևոր է երևույթը, եւ ընդհանրապես ապագայում մենք ինչպես ենք պատկերացնում երկրի ապագան ժողովրդավարության ամրապնդման տեսանկյունից։ Սա է ամենակարևոր շեշտադրումը, որ ես ընկալել եմ վարչապետի ելույթից։ Ես արդեն նշեցի, թե ես ինչպես եմ ընկալել վարչապետի ելույթը, շնորհակալ եմ։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Հյուսներն էլ հա թողեր այս տեսակետ արտահայտը։ Պարոն, քան դուք էլ արտահայտվեք։ Դուք էլ ձեր տեսակետը հայտնի։ Այդ դի չի կարծում ես։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ հայտարարություն արել վարչապետը, որովհետև այ օտրությունները ով է կերծում, եւ այդ կերծիկով ուզում է իշխանությունը պահել, դա չարիք է։ Հիմա այնպես հարց եք տալիս, որ փաստորեն բանը 96-ին մոռացեք, որ վարչապետը ներելություն ախնդրել 96-ի համար։ Ոմուսմալի, այսինքն եթե Լևոն Տեր-Պետրոսյանն է այս ժամանակվա նախագահ եղել եւ կերծիկները իրականացրել ու իր իշխանությունը պահել, իրան ավելացրել, ի՞նչ կարող։ Ի՞նչ կազմանալու։ Այ բանը որ հետո Հայաստան կոնգրեսը այդ տարում ասում է, բայց դեպքում քի էլ հետո աջակցում եւ այդ բանը։ Եթե կարելի է հետեւյալ ձեւով ձեռքերտել, որ փորձել է չարիքը իրարել մեկ այլ չարիքի դեմ, հետո փոխվի, հետո արդեն փոխվի։ Ես օրինակ հիշում եմ, որ այն ժամանակ բազմաթիվ մարդիկ որևէ կերպ Լևոն Տեր-Պետրոսյանին որպես լիդեր չառանելով քվեարկում էին նրա ուղին, որ երկու փոփոխություն տեղի ունենա։ Հետևաբար եթե զարմանալ, որ բա հետո քիանից է, հետո քիանից։ Իսկ թեմա բան չի, այսինքն ով է ընտրությունները կերցել, այո, չարիք։ Ով ուզում է։